Ach, chicka, go hit. Von so risky, poch, wav, na,
настроенит. Երևի բան խնդրեց իր չասաններիտ, ուժե ժանգադր է պեխերիտ. Հարցեն տվեք, ասես խի ու խոդար իր, նստած ես կողս ձերը տեր ռոզա. Հենա երեխեքն էլ խաղում են կոզա, ես ռապիցս հետո թապացդ լոզա, հելար տեղից հետ ընտրիր նոր պոզա. Պետի լավ է չեր ուզիր նոր դոզա, գիտես նույնա, բայց պերե դոզա, չհավատացիր, գիտես թե թոզա, ճոգիր մի քիչ հետո պերե դոզես, տակը դժող, վերևը դրախ, կետաս վերև դու ունես բախ, որը տացներ կեր չես ուզի նախ, կոզելով չի դժող թե դրախ, ճայել աղջիկ, ականջներում հայկական ռապ, կապ չունի նյութ, կողիս նայեմ, ինս կդզի.